Ճիշտ ասած, մենք եկել ենք մեր թիմով, ընկերներով, եկել ենք մեր զորակցությունը հայտնելու բոլոր քաղբանտարկյալներին եւ սրբազաններին եւ Սամվել Կարապետյանին եւ այն մարդկանց, ովքեր ամեն օր կարծես թե քաղբանտարկյալների թիվը Հայաստանում մեծանում է, պետք է փորձենք ինչ-որ ճնշման, հանրային ճնշման միջոցով վերջ տալ այս տոտալ բռնաճնշումներին, որովհետեւ սա էլ ավելի է խորացնում հասարակության մեջ սևերի, սպիտակների, չգիտեմ, լավերի, վատերի այս տարանջատումը։ Կարծում եմ, այս ամեն ինչի դեմն առնելը միայն հասարակական լայն կոնսոլիդացիան կարող է փրկել։ Կարծում եք, հանրային ճնշումը բավարար է կամ համարժեք է այն իրավիճակին, որն այսօր կա։ Ոչ, համարժեք չէ, որովհետև պետք է մեծացնել։ Եթե ունենք այս պահին սա, եթե ամեն օր փորձենք հանրային ճնշումը մեծացնել, լայն զանգվածների ներգրավենք, բնականաբար իր արդյունքը տալու է։ Չեք կարծում, ուղղակի հանրությունը հոգնել է արդեն ու այդ հանրային ճնշումը էլ չի մեծանալու։ Ճիշտ ասած չեմ կարծում, կարծում եմ նաև կազմակերպական ձևերի որոշակի փոփոխություն, նոր ասելիք է պետք, իսկ նոր ասելիքի դեպքում կարծում եմ հաջողություն լինելու է։ Նոր ասելիքը։ Կներեք, չլսեցի։ Կոնկրետ մեր ձևով Դե մեր ձևով դեռևս այսպես ասած պրոցեսի մեջ է, ժամանակի ընթացքում դա կտեսնենք, կարծում եմ այս պրոցեսները, որ սկսել են, ամեն ինչ հաշվարկված է եւ իրենք ունենալու են իրենց ասելիքը։ Քաղաքի տարբեր մասերում ոստիկանական մեծ ուժեր են կուտակված ազգային ժողովի դիմաց, Մատենադարանի մոտակայքում, ինչպես նաև Ազատության հրապարակում մինչև հանրահավաք սկսելը։ Ինչ եք կարծում։ Տարիներ շարունակ հանրահավաքների ժամանակ այս ամեն ինչին ականատես ենք եղել, դա նոր բան չի, դա նորություն չի, սա խոսում է իշխանությունների վախերի մասին, բավականին մեծ վախերի, դրա համար փորձում են ոստիկանության իրավապահ համակարգի միջոցով փորձել ճնշել հանրահավաքները, հասարակության բողոքները, մենք դա տարիներ շարունակ տեսել ենք, այնպես որ դրանով չեն կարող վախեցնել։ Ինչ եք կարծում, հոգևորականների դեմ գրոհը Էջմիածին եւ Կաթողիկոսին կհասնի։ Ճիշտն ասած, մամուլով որ հետևում ենք, կարծես թե ամեն ինչ տանում է դրան, բայց իմ կարծիքով չի կարող հասնել։ Տեսեք, մենք բոլորս դեմ ենք ցանկացած քայլ դեպի հայ առաքելական եկեղեցին, մեծ հակազդեցության է արժանանալու հասարակության կողմից, դրանում ես վստահ եմ։ Պարոն Խաչատրյան, ընտրություններում համար մեկն եք, կկարողանաք մինչև վերջ պահել այդ տիտղոսը։ Իհարկե, այսօր առավոտյան վիճակականության արդյունքում եղանք համար 1, քվեաթերթիկ համար 1-ն ենք, բնականաբար այս սիմվոլիկան էլ պահելով գնալու ենք եւ հաղթենք, մենք, ինչպես նախկինում նշել եմ, գնում ենք բացարձակ հաղթանակի ընտրություն։